Հարգելի գործընկերներ, մեծարգո տիկին Դիմիտրիու, տիկնայք և պարոնայք, ուզում եմ ասել, որ քիչ առաջ տեղի ունեցավ իմ և Կիպրոսի գործընկերոջ միջև հանդիպումը։ Մենք քննարկեցինք բազմաթիվ երկկողմ հարաբերություններ, մեր կողմից նաև առաջարկ եղավ բարձրացնել մեր համագործակցության աստիճանը մինչև ռազմավարական գործընկերության համագործակցության, և տիկին Դիմիտրիուն իր կողմից դրական արձագանքեց այս առաջարկին, ինչպես նաև մենք քննարկեցինք մեր համագործակցությունը տարբեր միջազգային հարթակներում։ Պետք է ձեզ տեղեկացնեմ, որ ինձ համար այսօր շատ կարևոր ու շատ հաճելի օր է, որտեղ իմ գործընկերը Հայաստանի Հանրապետության ամենավառ, ամենաարտահայտված ընկերներից է միջազգային հարթակներում։ Այն գործունեությունը, որը իրականացնում է տիկին Դիմիտրիուն միջազգային հարթակներում, ես չեմ կարող թաքցնել, պետք է ասեմ, որ մենք այն հարթակներում, որտեղ իմ գործընկերը ներկայացված է, ունենք երկու խոսափող, այսինքն մենք երկու անգամ ավել ենք ներկայացված, և ինչի համար և ես տիկին Դիմիտրիուն և մեր բարեկամ Կիպրոսին շատ շնորհակալ եմ, և պետք է ասեմ, որ Հայաստանը նույնպես մշտապես Կիպրոսի կողքին է և Կիպրոսի ժողովրդի կողքին է, և տիկին Դիմիտրիուն ես տեղեկացրեցի նաև մեր այն իրավիճակի մասին, որը որ այսօր կա կապված Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի հետ, և վստահ եմ, որ խաղաղության հաստատման ճանապարհին Կիպրոսը իր ներդրումը կունենա, ինչպես անցյալում է ունեցել և ինչպես մշտապես աջակցել է այդ խնդրին։ Հայաստանը նույնպես իր կողմից մշտապես աջակցել է և աջակցելու է Կիպրոսի խնդրին, և ես դրա մասին նույնպես քննարկում ունեցա տիկին Դիմիտրիուի հետ, ինչպես նաև տեղեկացրեցի մեր ռազմագերիների, անհայտ կորածների հետ կապված խնդրին, և պետք է ասեմ, որ երկկողմ կա լիակատար ընկալում, մեր շահերի լիակատար համընկնում, որի համար ևս մեկ անգամ շնորհակալ եմ իմ հարգելի գործընկերոջը և ևս մեկ անգամ ողջունում եմ և բարի գալուստ եմ ասում Հայաստան։ It's okay, it's on. Ευχαριστώ πάρα πολύ τον φίλο.